Ուրեմն Երևանի քաղաքապետարանը միլիոնավոր դրամներ է մսխում այսենց քանդվող, փշրվող, թքած կպցրած հողից տոմետների վրա, որի վերջը նույնիսկ չի էլ երևում։ Կիլոմետրերով այս հողից տոմետները տեղադրել են, անձրևից հետո տեսեք ինչ այլ է։ Սաղ փշրվել է, ժողովուրդ։ Սաղ փշրվել է, տեսեք։ Տեսեք այս խայտառակությունը։ Առանց չափազանցնելու, սա կիլոմետրերով տոմետները դրել են եւ գումարները դուրս են գրել։ Նոր դիմացի մայթի տոմետներն էի ցույց տալի, հիմա եկել եմ մյուս մայթը ու տեսեք նույն խայտառակ տեսարանը ստե է։ Ամբողջովին նոր տեղադրած տոմետները փշրվել է։ Ու քաղաքապետարանը սրա համար միլիոնավոր դրամներ է հատկացրել։ Կիլոմետրերով սենց տոմետները տեղադրել են, որի վերջը չի երևում։ Նիկոլ Փաշինյան, սրա համար ոչ ոք պիտի պատասխանատվություն չտա, հա, չկրի, այսինքն ժողովրդի հարկերով ամեն տարի պիտի տոմետներ դրեք, անձրևից հետո փշրվի, ամեն անգամ նորից տեղադրեք ու սա նորմալ է համարվում։ Ու սրա համար պատասխանատվություն ոչ ոք պիտի չկրի։ Ուզում են հասկանան, թե ես իրանց որտեղ եմ գցում։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ոչ մի տեղ չեմ գցում։